Երևանում առկա 10 եւ ավելի հարկեր ունեցող բազմաբնակարան շենքերի հրդեհաշիջման քարտեր են կազմվել 2020 թվականին։ Բացառությամբ նորակառույցների, որոնք դեռ շահագործման չեն հանձնվել։ Հրդեհաշիջման քարտերը թույլ են տալիս նախապես հաշվարկել հնարավոր հրդեհների առաջացման դեպքում մարդկային եւ նյութական արժեքների փրկման համար անհրաժեշտ ռեսուրսներն ու միջոցները։ Իսկ պայթյունավտանգ, դյուրաբար, ռադիոակտիվ եւ խիստ թունավոր նյութեր պարունակող ձեռնարկությունների հրդեհաշիջման քարտերում եւ օպերատիվ պլաններում իրականացվել են համապատասխան փոփոխություններ ու լրացումներ։ Երևանի քաղաքապետարանում Երևանի փրկարարական վարչությունն ամփոփեց բնակչության պաշտպանության եւ քաղաքացիական պաշտպանության համակարգերի 2020 թվականի գործունեությունը։ Բնակչության տարածքով կազմակերպման նպատակով Երևանի քաղաքապետի որոշմամբ հայրաքաղաքում եւ վարչական շրջանում ստեղծված են տարածքային հաշնաժողովներ։ Ուսումնասիրվել եւ ճշգրտվել են Երևան քաղաքի ՔՊ կազմավորումների դրաս մասնակազմի թվարկանակի եւ հագեցողության տվյալները։ Երևանի քաղաքապետարանի հետ ձեռք է բերվել պայմանավորվածություն 50 հաթրշեջի դրանդի վերանորոգման եւ նորերի տեղադրման վերաբերյալ։ Նախագծանախահաշվային փաստաթղթերը կազմված են։ Նորոգման ենթակա եւս 55 հրշեջի դրանդի ցանկ է ներկայացվել։ Երևանի քաղաքապետարանի եւ Երևանի փրկարարական վարչության միջև համագործակցությունը շարունակվում է բոլոր ուղղություններով։ Երևանի քաղաքապետարանի արտակարգ իրավիճակների նախարարությունը իրենց ստորաբաժումներով եւ ծառայություններով շարունակաբար առաջ են մղելու մայրաքաղաքի բնակչության ավտանգության ապահովման եւ քաղաքացիների պաշտպանության գործը։ Այս կապակցությամբ ցանկանում եմ հատուկ ընդգծել Երևան քաղաքի բրկարական վարչության դերը, որը մշտապես արագ եւ օպերատիվ արձագանքում է քաղաքում ցակած արտակարգ դեպքերին։ 2020 թվականի ընթացքում իրականացվել են Երևանում մարկա պատասպարանների եւ թաքստոցների պահպանության վիճակի հերթական ուսումնասիրություններ, կազմվել են ակտեր։ Արտակարգ իրավիճակների նախարար Անդրանիկ Փիլոյանը հորդորեց ակտիվ աշխատանքներ տանել պաշտպանական կառույցները պատշաճ վիճակի բերելու ուղղությամբ։ Միաժամանակ միջոցներ ձեռնարկել ինչպես Երևան քաղաքի գլխավոր հատակագծում, այնպես էլ զարգացման ծրագրերում նախապատրաստել դպրոցների, մանկապարտեզների, բազմաբնակարան եւ այլ հանրային շինությունների նկուղային հարկերի ստորգետնյա ավտոկայանատեղերի կառուցման ուղղությամբ, որոնք կկարողանան ծառայել բնակչության համար որպես պաշտպանական կառույցներ։ Կարևորում է նաեւ բնակչության իրազեկման ուսուցման կազմակերպումը։ Այդ նպատակով պետք է կազմակերպել և բնակչության հասնել բոլոր հնարավոր միջոցներով քաղաքացական պաշտպանության ազդանշանները, նրանց հետ պարբերաբար անցկացող վարժանքների միջոցով մշակել անհրաժեշտ բարդու կանոններ։ Միստի ավարտին արտակարգ իրավիճակների նախարարն անվեհեր փրկարար մեդալով պարգևատրեց Երևանի փրկարական վարչության պետ Արնոլդ Հարությունյանին։ Համագործակցություն հանուն փրկության մեդալ շնորեց Երևանի քաղաքապետի առաջին տեղակալ Հրաչյա Սարգսյանին։ Նախարարը պատվոգրերով պարգևատրեց Երևանի քաղաքապետարանի ներկայացուցիչների ու փրկարարների։ Երևանի փրկարական վարչության պետն ու մի քանի փրկարարներ Երևանի քաղաքապետ Հայկ Մարությանի կողմից պատվոգրերի արժանացան։